Ist das Ton oder mich ich kitchen, was mir näher weg. Schaut du kitchen, ist das Jahren Taracha, ha? Jama Vetsitz hätte. Mink, wie die Testnenk. Jetzt bitte Jana, wo besser du Testnenk und Hamos weg. Jerpenk, Mink, genum, Tiroschnen Tarach, Jerpchenk genum. Jete, es soll weiß, Hosakzitian, Jamanak, Zruizi, Jamanak, Hajovi, Zes Pochanzel, Jahren Tarachi, Bunchorurte, Mink, Haskanak, Temer, Jogovurte, Inchias, Handa, Warruzam, Tone, Jahren Tarachi. Heto, Eizune, Korela, Manazela, Handa, Warruzune. Mazalu, Jogurtenk. Mes Christonianeris kyankum depker en patahum vor mek yerpemen Astvats stegtsuma hnaravorutyunner vorpesi menk andradarnank mer aprats kyankin inchna sxal inchna chisht chshgertenk et kyanka ete duk esorva inknathirnerin testek hska inknathirneren. Եվ ես ինքնաթիռները միացնում են ավտոպիլոտ, որպեսզի ես վարորդները չգժվեն, որտեվ գիտեք հարավոր սարքեր կա։ Եվ որ ես բանակում էի ծառայում, ես էսկադրոնի հրամանատարը իրար հետ գնացինք ինչ-որ տեղ, ասեց, ախպեր ասեց, էդի որ չմիացնենք, չէ, գժվենք ասում է։ Հարյուրավոր սլակներ կա, ասում է, ասի բա ո՞նց ես անում, դրանց ո՞նց ես նայում, ո՞նց է նայում, ով գիտի, ախպեր շատ հեշտ, ասում է, ողի խմում եմ, սաղ սլակներ են ճիշտ ցույց տալի, քշում եմ, ասում է, ես է հարցի լուծման մի հատ ձև է նա, ինչ որ ձև է, բայց այսօր ես տյառն տարաճի մասին ուզում եմ կարդանք այսօրվա նյութը, հանուն հոր Եվ որդվոյ է ֆոքվույն սրբու ամեն։ Մովսեսի օրենքի համեմատ, երբ նրանց մաքրության օրերը լմնցան, Երուսաղեմ տարին նրան տիրոջ առջև հանելու, ինչպես գրված է տիրոջ օրենքի մեջ, թե ամեն արու, որ արգանդ կբանա տիրոջ սուրբը ասվի։ Տիրոջ օրենքի մեջ ըսվածի պես ընծատալու զույգ մտատրակ կամ աղավնու երկու ձակ։ Այն ժամանակ Երուսաղեմի մեջ մի մարդ կար, որի անունը Սիմյոն էր, Նա արդար ու աստվածավախեր իսրայելի մխիթարությանն էր սպասում, սուրբ հոգին նրա վրա էր, նրան հայտնված էր սուրբ հոգուս, թե մահ պիտի չտեսնի, մինչև տիրոջը օծյալը տեսնի։ Նա էլ հոգիով տաճարը եկավ, ու երբ ծնողքը բերին Հիսուս մանուկը, որպեսի օրենքի սովորության պես անոր համար անեն, ինքն էլ նրան իր գիրկը առավ, օրհնեց աստված ու ասեց. Հիմա ով տեր արձակեք ու ծառատ խաղաղությունով քու խոսքի համեմատ, որովհետև իմ աչքերս տեսան քո փրկությունը, որ բոլոր ժողովուրդների առջև պատրաստեցիր, լույս հեթանոսները լուսավորելու փառք քո Իսրայել ժողովրդին։ Հովսեփը ու նրա մայրը զարմացած էին այն բաների վրա, որոնք նրա համար կխոսեին։ Սիմոնը օրհնեց նրանց, Եվ նրա մորը Մարիամին ասեց, ահա այս մանուկը Իսրայելի մեջ շատ մարդկանց ընգնելու, ելնելու համար, հակառակության նշան լինելու համար կանգնած է, քու սրտիդ էլ թուր պիտի անցնի, որպեսի այսպես շատ սրտերի խորհուրդներ հայտնվի։ Տյառն տարաճը բառացի նշանակում է գնալ տիրոջը ընդառաջ։ Մենք այսօր պիտի ճանանք, տեսնենք մեր կյանքի մեջ, Պատահում են պահեր, որ մենք չենք գնում տիրոջն ընդառաջ։ Մեր քրիստոնեական կյանքի քննարկումը ցույց է տալի, որ այդպես պահեր ըլնում են։ Ես մի քանի դեպք կբերեմ, թե ինչպես մարդիկ չեն գնում տիրոջը ընդառաջ, եւ պահեր պիտի նայենք, թե ինչպես գնում են տիրոջը ընդառաջ։ Տիրոջը ընդառաջ չգնալու առաջի դեպքը որտեղ է։ Սանանդոց գրքում, բեսապ բանա, ազամն ու եվան մեղք են գործում, հա,
Աստված գնումա որ դրանց տեսնի Ադամ ու Եվան մեր ընկալմապ պիտի գնային տիրոշն ընթարաջ չէ տիարը ընթարաջ պատյանեին հա փախան որտե փախան ծառերի հետևը Աստված էլի քայլարեց Հիմա ոչ թե գնալով, ապա խոսելով, ասեց, Ադամ, ուր ես? Ադամ ջան, գնա տիրոշն ընթարաջ, վերկաց գնա, ոնց որ կաս։ Եվ այսօր մեր ամբողջ քարոզի նյութը սա է, արդյոք մենք ամաչում ենք, թե ինչպես կանք, Մեր մեղքերով գնում ենք, մեղքերը խոստովանելու, անիրավություններից սրբվելու, անօրենությունից մաքրվելու կանգնում ենք տիրոջ ընթարաջ, սա կլնի տիառը ընթարաջ, տիրոջն ընթարաջ գնալ։ Ադամն ինչ հեքիաթ է պատմում, լսեք, ասում է ես ասում է, քո ձայնդ լսեցի ու փախա, ասինքն փոխանակ, Տիրոջը ընթարաջ գնա, չէ՞։ Գնաց է պահկվելը։ Ասեց էլի մարդիկ եղան Աստվածաշնչում։ Հաջորդը հետ մեր շատ հայտնի Կայենի ու Աբելի պատմությունն է։ Երբ որ սրանք երկու աղբեր զոհարեցին, այս Աբելը զոհարեց, անասուն զոհեց, այո, ինչ գիտեր, որ պետք է անասուն զոհի, աստված էր ցույց տվել, իրա հերն էլ պատմել էր, ադամը տեսել էր ոնց են զոհանում, տեսել էր, ոտև կաշի բնության մեջ չի աճում, հա, ադամը ինչ էր արել, աստված ոնց արեց, որ ադամն ու Եվան շորեր հագնեն, կաշուց ոնց կարա շոր հակցնի, անասուն զոհեց, և իրանք տեսան, որ այդ անասունը այրվեց, հետագայում այդ զոհաբերության օրը, սրանք նույն ձևի զոհեր էին մատուցում, և Աբելը շատ լավ գիտեր զոհ մատուցելու ձևը, և Տերը ընդունեց Աբելի ընծան, Կայինը մի քիչ շեղվեց, ասեց աղբեր, Հասկացանք հա հերս ասելա, հասկացանք հա որ աստվածը տենց ասե, մի քիչ կատարելա գործեմ, ես էլ երկրի բարիքներից կտանեմ աստծուն, հա? Աստված աբելի զոհը ընդունեց, աստված Կայենին ընդառաջ գնաց, տյառը ընդառաջ արեց Կարենին, աստված ասում է Կայեն, տղաջան, հենա ասում է զոհը, կեզ պտի հնասանդվի, եթե լավ անես, կեզ էլ եմ ընդունելու, աստված ինչ արեց, տյառը ընթարաջ եղավ Կայենին, Կայենը գլուխը կախեց, չէ ասեց, ես տյառը ընթարաջ չեմ ըլնի, ես տիրոջն ընթարաջ չեմ գնա, Ուրեմն Կայենի բուն ապստամբությունը, ապստամբություն էր ոչ թե եղբոր դեմ, հապա ապստամբություն էր աստծո դեմ։ Դենց որ նայենք, ես ու դու էլ շատ անգամ տյառը ընթարաջ չենք ըլնեմ։ Ինչի համար, ուտեք աստված մեզ ընթարաջումը, օրինակ, երբ որ ես մեղք եմ գործում, հա Աստված ասում է, մեղք չգործող մարդ չկա, բայց ասում է, համարցակ, արի, խոստովանի մեղքերդ, Աստված հավատարի ու արդար է մեր մեղքերը ներելու և մեզ ամեն անիրավությունից սրբելու, ուրեմն մեղքը մեր մեջ, մեր շրջապատի մեջ առաջացնում է անիրավություն, ճիշտ է? Եվ Աստված ասում է, ես հոժար եմ Հիսուս Քրիստոսի արյունով քո մեղքդ ներելու, քեզ սրբելու ամեն տեսակ անիրավությունից։ Եվ մենք այսօր բոլորս մի կանգնենք տիրոջն ասենք, մեղա Աստծո, մենք շատ անգամ տյառը ընթարաջ չենք եղել քեզ,
mein Kiss in Taraschenken. Weißt du, naja, was uns aminen kann, wir sind Taraschenken. Asma, jete, Chostovanek, zer mechkere. Kirknaki karmiren, zuninuman pidi chermakanan. Jete al karmiren, zer mechkere. Burti spitaki numan pidi peilen. Woch mein, mein spitak patilnen. Et Anarat makur burti ma dushvar e charele, votev anasunnere khot chen utam. Bats et bartere vor nae, ses meche vonsor phailelni. Uram voch mi ein spitak apa tens astkheri nshanlener ka meche. Yes uzumem tarant arach patmem tses. Du gidek David esor es mer Stegi Mart ganz ist weggegangen, David die Partnerin und Partner ist, ich war Mart hat David. Mink, Schatz, Sachal, Jerpemen, Jesra Katzen zum Nennen kam. David hat Hanjarek Martyr. Im Astwald saßen wir, wo David im Sartov Martyr. David hat eine Zmiat Kankirapran, Mateler Astwald Sartimage. Er hat Kirkir mit der Partner mir Kankis. Ja, vor David. Du unterdrehst, statt Woskiner Havakets, Hishumek, Woskiner Havakam, Wosch, Astet, Tacharasarki. Statt Metz Takavoritz und Himnadrehst. Ureme Israel, Kumaser, Bajamwatz, Hissis, Jef Haraf, Sarans, Miazres, Tara, Mek Takavoritz und Mek Ask, Jef Hazur Takavoritz und Sarkets. Jef Chigidem, du tets Hazuranas in Schkanes. Es soll mehr Heros Neritz Vatak alnein kerevi. Sondern alle Gönne mehr Togemen urschenschenk. Ja? Et drank inchen, et schäfere. Und dann ist David, inchalet, heimart das jetzt genannt die Roschnen Tarrach. Oma, hier schon mit der, als jetzt jespati, als das so Tatschare Sarkem. Ja? Poker Banschi, ja? Lurschbana. Als das jetzt inchassir. David! Hallo, das ist Wohnzimmer, ne nu. Es sagt, jetzt meng mich heil an, der bi Astazon, ha. Astwas halravor keiler anelu, mes ordnelu hamar. Is kancheli bana tiarn tarache, ha? Tesar, ha? In siruna, ha? Eto naek markarenere. Bes markareneri kyanken naemes. Mek katenas pachnuma. Ja, ich schmeck hovnani patmutsune. Աստված ասում է վեր կաց գնանդեղ, հա, հիշմեք նինվե։ Շմարդը քարտեզը դրեմ դնանդեի հակարակը որն է։ Թարսիստը, վազվը թարսիստը, հիշմեք։ Բայց սրտի մեջ բոլոր մարգարեները դյառընթառա չէին։ Աստծո ասացից փախնում էր, բայց Աստծուն սրտի մեջ չէր մերժում։ Կես ճանապարհից դուրս եկավ, հիշմեք, եւ գնաց ընդեղ։ Եվ աստված իստ մարգարեին օգտագործեց աշխարի ամենահզոր քաղաքակրթության մեջ 120,000 մեծահասակներ, հա, Բաբելոնում էին ապրում, ընկան ու ապաշխարեցին, տես ապաշխարեցին աշխարում չի եղե։ Հիշմեք ինչ ասում թագավորը, անասուններին ջուր չտակ, հաց չտակ, բոլոր մարդիկ թող ապաշխարեն, աստված մեզ կործանելու է։ Դյառընթառաջ գնացին։ Ես ձեզ պատմել եմ, էլի ասեմ, ես Հովնանը չի ուզում, որ ապաշխարեն, բայց դի քարոզի, հա՞։ Ուրեմն սենց հրեաները սենց բաներ ունեին, այդ որ ասում են խփնված, չէ՞, սենց բաներ էին դնում, որ հանկարծ մի հատ աղջկա չնայի կնգա, գիտեք, հա՞, անմաքրությունը, ու սենց գնացել է, սենց վազելով գնացած, հա՞, 40-րդ դեմ, աստվածես քաղաքապետի պաջի, ուշում չի լսե, գիտեք, հա, այդ ավանդությունն է պատմում, մի հատ երեխան գե հետևից լսե, այս երեխան գնաց, այս մարդն ասում է, 40-րդ հետո աստված մեզ պիտի խփի, ոչ մեկը չի ասում, հետո ասեց, մի հատ դրան բռնեք անձնագիրը, ստուգենք, գրանցում ունի թե չէ, ինչ լեզվով ասեց, սա ասին ճիշտ է։ Եվ ժուրթը գնաց Տիրոջն ընթառաջ։ Թագավորից սկսած մինչև անասունները
Megaekan, Irans Anzechunaratsvin, Srank Gnatsin Tiroshnen Tarach, U Astvats et Yergire Orhnets, U Ira Datastana Vertsrets. Es inch vor asumem, men karank Tyarn Tarach et Tarkmanenk Ankerts Apashkharutyun, ha? Եվ որպեսի կարողանանք հստակ ընկալել, թե անկեղծ ապաշխարությունը ինչ չի, հիշենք մի քանիսին, հենց Հուդային հիշենք, այդ մի հատ ընկեր ունեի տարիներ առաջ, հենց ինձ տենը մեր, ասում էր, գիտես չէ Հուդան, արա ինչ հայրենաս էր տղա, ասել այս ազգը փրկելու մար եկեք գնանք Հիսուսին ծախենք, ասի ապե ուրիշ բաներ էլ ա գրած Ավետարանում, բայց տեղը խի չես գրել, ինչ կա. Ասի Ավետարանում գրած է, որ ինքը փողը պահում էր, ինչ գցում էին մեջը, գողանում էր. Չէ, հա, տես բան ա գրած. Ուրեմն, տես ինչ հետաքրքիր բան ա. Բայց երբ որ տեսավ Հիսուսին մատնեց ու Հիսուսը մատնվեց, հա, ինչ եղավ, զղջաց. Զղջաց, տարավ փողը տվեց քահանաներին, հա, գցեց այդ տեղը, այս հրյաները այդ փողին ձեր չէին տա քահանաները, հատուկ մարդ են բերում փողով, ասում են հավաքի, գիտես է, որ ձերը չկպնի, եվ այս փողը, որ գցեց, ասեց, զղջացել եմ, վատ բան եմ արա, ես անմեղ արյուն եմ մատնե, այս մարդիկ էլ ասում են, այդ քո գործն արդեն, մենք ինչ կարանք անենք, ինչ կար անենք. Տեսեք, մարդ ես, էլ է, առաքյալ ես, իրեք տարի հետը հաց ես կերե, հա, աղոտք ես արե իրեք տարի Հիսուսի հետ, հա, գնա տիրոշն ընդառաջ, ուրեմն ես զղջալը, խոստովանելը տյար ընդառաջ չի, տյար ընդառաջ լենա, որ դու անմիջապես Աստծո հետ գործ ունենաս, և Աստծուն օրհնես, գովես ու փառավանես, գնաս իրա մոտ, խնդրես իրան, ոչ թե գնաս տարբեր մարդկանց մոտ որպեսի խնդրես, սա կարևոր մի բան ա, ուրեմն զղջալը, խոստովանությունը, մասը, փոքրիկ մասն ա բուն ապաշխարության, ապաշխարություն նշանակում ա տյառընթառաջ գնալ անձամբ Աստծո առջև, հիշում եք էս Սիմոն ծերունին, որ գրկեց Հիսուսին ինչ ասում, ասմա տեր աստվա, ինձ թող, որ մեռնեմ, հիշում եք, հա, որովհետև իմ աչքերս տեսան, ինչը, քո փրկությունը, ուրեմն Աստծո փրկությունը, ոչ թե ինչ-որ գործողությունը, հապա անձը, Քրիստոսն է, ուրեմն Աստծո փրկությունը, Քրիստոսն է, ուրեմն երբ որ ես ճիշտ ճանապարով բարձրանում եմ Աստծո առջև, ես Քրիստոսն եմ գտնում, Քրիստոսի թագավորությունը, Հիսուսի զորությունը ու թագավորությունը. Այս Սիմոն ծերունուց բացի մի կին էլ կար, հա, Աննա անունով, 84 տարեկան էր, 7 տարի, եթե ամուսնության տարիքը գցենք 13-14, 20 տարեկան առնում, ամուսինը մահանում է. Իմ հորաքույրս, հա, այդ քո անունն ունեցող հորաքույրս, ամուսինը մահացել է, ինքը 20 տարեկան եղել, 21, շատ մեծ պաշտոն ա ունեցել, սովետական միությունը հլը չի եղել, ամուսնուն սպանել են թուրքերը, երկու երեքով որբևարյա մնացել 20 տարեկան, և որբևարությունը դժվար բան ա, բայց հորքուրը շատ շատ հարուստ ա եղել, շատ, դուք հիմա եթե մտածեք հարուստ, ինչքան մտածեք դրանից էլ հարուստ եղե, և ինքը անենց մի հատ կին եղե, որ այդ հարստությունը, հա, բազմապատկինը, լսում ես, ասենք 1000 ռուբլի ունեց է, 10,000, 100,000 ա դարձրել, պատերազմի ժամանակ, պատերազմից առաջ 450 մեղու ա պահը, պատկերացնում ես, վերջնեց, մեծահարուստ մարդ հեղը, բայց այդ փողը իրան չեր կարեմ երջանկացներ, ինքը չեր կարեմ գնար դիրոշն ընդառաջ, մի օր ուզում ենք տեղ գնայինք, հերս կանչեց, ասեց,
Այսօր առավոտը քարզ եմ եղել, այնտեղ բանալին, այդ պատմեցի։ Ասեց, ուր ենք գնում, ասի հորքորի տուն ենք գնում, խի ասեց, ասի գնանք ավետարանք պատմենք, մեծ է էլի տարիքով, քանի տարիքանը, 92, գնացինք ավետարանք պատմենք, սիրով լսեց, հյուրասիրեց, ասեց, դուք լուրջ բաներ եք խոսում, ես պտի մտածեմ, մո, 90 տարիքան, մտածում ա մեր ասացի մասին, եկ գնացինք տուն, ասեց երկու շաբաթից եկեք, գնացինք, ասեց ես քննել եմ ձեր բոլոր ասասները, միտք է, բայց ես ձեզ ասեմ, ես շատ սիրել եմ աթեիստական գրքեր, ու աթեիստները ինչ աստծո մասին ասել են, սրանք իմ հավատքը զորացրել են, ես հորքուրս ես ծաղ գրքերը բացեք կարդացե, ինչ ասեց եզրակացությունը, ես ուշադիր կարդացի այդ գրքերը, անաստված, ասմա մի հատ հետաքրքիր բան եմ հայտնաբերի, 92 տարեկան կին, հայտնագործություն արել, ինչ գիտես, ասեց ոչ մեկը չի ասում, որ Հիսուսը չի եղել ու այդ գործերը չի արել այդ հրաշքները, բայց բոլորը ուզում են ապացուցեն, բացատրեն այդ հրաշքները, դες բան լսել եք, ես չէի լսել, զարմացա, այդ ժամանակ ուր գնում էինք, մեզ հակառակ էին, ինքը տյառ ընդառաջ արեց, գնաց տիրոջն ընդառաջ, դուք արդեն գիտեք ես ինչ եմ ասում, եթե այդ գործերից մի հատն արել է, հա, արդեն դու պտի իրան ընդունես, որ էսի հասարակ մահկանացու մարդ չի, էսի աստվածը մարմնով հայտնված, ուրեմն տեսեք մարդը, ամեն մարդ իր կյանքի ընթացքում աստված միջոցներ է ստեղծում, որ ինքը գնա տիրոջը ընդառաջ, հա, մի քանի տյառ ընդառաջներ պատմեմ, ուրեմն ես Աննա Մարգարեուհի ձեն չի հանում, բայց հենց Հիսուսին տեսնում ա, սիրում ա, գրկում ա, հա, և պատմում էր բոլորին Հիսուսի մասին, այ, իրա կյանքը ոնց է եղել, ասում ա գիշեր ցերեկ ծոմով և աղոթքով աստծուն ծառայություններ անում, դուք ստեր լսել եք, որ տարիքով մեր քույրերը երբեմն ասում են, Համլետ եղբայր, ոտներս ցավում ա, չեմ կարում տնից դուրս գա, մենք ասում ենք լավ բան է դա, ասում են խի, եկա մնաս տուն, աղոտ կանես, գիշեր ցերեկ աստծուն ծառայի, տեսեք ինչ օրհնություն ա ոտքի ցավը, չես կարում գնաս, աստծուն ծառայի, դու աստծուն գնա ընդառաջ, գնա մի քիչ ընդառաջի աստծուն, աստծո առաջ գնա, նույն ժամին եկավ, տիրոջը գոհություն տվեց, նրա վրայով խոսեց այն ամենքին, որոնք Երուսաղեմի մեջ փրկության էին սպասում, ուրեմն ես Աննա Մարգարեուհին ուրիշ մի տեսակ միսիոնար ա եղել, էսի ամեն պատահական մարդու չի խոսե, ես խոսել ա մարդկանց, որոնք ուզում էին փրկվեն, որոնք մի քայլ էին արել, որպեսի գնան տիրոջն ընդառաջ, տյառ ընդառաջը շատ մեծ բան ա սիրելին էր, և մենք տիրոջը ընդառաջ գնալով, տիրոջը ասում ենք, ես եկել եմ, թե ինչ կանի Տերը, չգիտեմ, ես Դավիթ թագավորը ասեց, բա Աստված իմանաս ինչ ա եղել, ես ուզում եմ քո տաճարը սարքեմ, երևի հիշում եք, հա, Աստված ասեց, ի՞նչ լավ բան ասիր, դու քայլ ես արել, տյառ ընդառաջ ես եկել, հլը տես քեզ ո՞նց եմ օրհնելու, քո տունդ ո՞նց եմ օրհնելու, մինչև 1000 սերունդ, հա, ի՞նչ է դա քրքիր, հա, եթե դու քայլ ես անում, գնում ես տյառ ընդառաջ, տիրոջն ընդառաջ, Աստված էլ իրա քայլն անում, մեծ հսկա օրհնություններով օրհնում ա քեզ, ի՞նչ է դա քրքիր, հա, բան, շատ կարևոր բան ա, շատ կարևոր ա մեր քայլը, ուրեմն մի հատ էլ տյառ ընդառաջ պատմեմ, չեմ ուզում շատ, որ մանեկա տեսա սաղ աստվածաշունչն, ասի խսաղ չեմ պատմելու, ուրեմն ես Հովանես առաքյալ կար, որ առաքյալներից ամենա երկարն ապրեց, էն աստիճան, որ բոլորը մահացան, մտածում էին իրոք ես չի մեռնելու, հա,
Արդեն իրա ուղերձներից մենք տեսնում ենք ինչ սրբակենցաղ մարդ էր, չէ՞։ Աղոթքեր անում, Տեր Աստված, հայտնվի, Տերը հայտնվեց։ Ինչ եղավ, ով է հիշում։ Ասում եմ, մեռելի նման ընկա։ Դեռ ընդառաջ գնալը դեց հեշտ բան չի։ Այս Սիմոն Ծերունին ինչ անում, գրկում է Հիսուսին, դեռ ընդառաջ կպցնում է կրծքին, չէ՞։ Ասում է հերիքա մամայի կրծքին, մի քիչ է իմ կրծքին կպի, հա, ու օրհնվում է։ Բայց այս Հովանեսը բուճուր մանուկ Հիսուսին չէ, փառավորված Հիսուսին ընդառաջ գնաց, ասում է եւ մեռելի նման ընկա։ Տերը ընդառաջեց իրան, ասում է Աստված եկավ ինձ բարձրացրեց, Սուրբ Հոգին զորություն ա տվել ոտքերի վրա կանգնելը։ Հավատացյալը ոնց կարա նորոգվի, թարմանա, ամեն օր, ամեն անգամ տիրոջը ընդառաջ գնա, օրինակ, պարզ բանա, որ մենք օրենքը պահելով չի, որ փրկվում ենք, հապա Հիսուս Քրիստոսով ենք փրկվում, Աստծո շնորհով, էսի պարզ բան, ճիշտ է, բայց երբ որ ես ավետարանը կարդում եմ, տեսնում եմ, որ այս հրյաները շատ ուժեղ շաբաթը պահում էին, Հա, դու էլ պահի, ինչ կա, այդ օրը ճաշ մի էպի, շաբաթ օրն էպի, քեզ արձակուրդ տուր, շաբաթվա մեջ մի օրը ինչ անում ես, այդ օրը մի արա, Աստված ասեց մի այդ բուճուր է, բուճուր, բստելիք, հա, բան անի, քեզ օրհնելու է, տենը հա, որ դու մի բան ես ուզում անես իր համար, մենք Աստծո համար ինչ կարանք անենք, Աստված ասում է, հլը մի հատ երկինք նայեք, ես տիեզերքը